也别算热天个一道街 See the skeletons be on who see of them 也该发现孤身开始马斯卡也是落口不Acabou Հալելույա Տեր մեծ արված ես Տեր Օ Հիսուս Օ Հիսուս մեծ արված ես Տերս Արքաների արքա Արքաների արքա Տեր մեծ արված ես Տերս Հալելույա Բարձրացրու ձայնդ եւ Տերոջ ասա մեծ արված ես իմ Հիսուս Հալելույա Տեր, իմ Տեր, Հալելույա Տեր, Քո հոգին շարժվում է այս վայրում, պատվում են քեզ, պատվում են քեզ. Գործում է այս վայրում, պատվում են քեզ, պատվում են քեզ, դու ես ուղի հարթող և ռաշներ գործող, խոսմունք պահող լույս ես դու խավարում իմ Տեր, ահա թե ով ես դու իմ Տեր, ռաշագործ Աստված ուղի հարթող Ուղի հարթող եւ ռաշներ գործող խոսում պահող լույս ես դու խավարում իմ Տեր ահա թե ով ես դու Քո հոգին շարժվում է այս վայրում պատվում եմ քեզ But for men care, but for men care,
Sër tere për shku Pat vu me kes Pat vu me kes Koho ki, koho ki Kjan kere noro ku Pat vu me kes Pat vu me kes Er du e si me Du es uri kartov je vrashner go So postu pa Pomlu se slu khavaru mi pe Aha te obesu Uli arto Uli arto ye vrashner go So postu pa Pomlu se slu khavaru mi pe Aha te obesu Aha te Aha te obesu Omne mami de Aha te obesu Aha te obesu Der du kerecik es du atle mal es du mese su Aha te Aha te obesu Aha te obesu Aha te obesu Aha te obesu Yete an kam çen de slumdu gortumes Yete an kam yes çen zgumdu gortumes Չստաթարում տերին, չստաթարում գործել դու, եթե անգամ չեմ տեսնում դու գործում ես, այո, դեր այս վարկյանին գործում է, եթե չես տեսնում էլ, նա գործում է, նա չի դաթարում երբեք, չստաթարում գործել դու, եթե անգամ չեմ տեսնում դու գործում ես, եթե անգամ ես չեմ զգում դու գործում ես, չստաթարում Չես դաթարում բերի, չես դաթարում գործելու Եթե անգամ չեմ տեսում ու գործում ես Եթե անգամ ես չեմ զգում դու գործում ես չես դաթարում բերի, չես դաթարում գործելու Ուղի հարթով և ռաշներ գործող խոսում Պահող լույս ես դու խավարում իմ դեմ Կանչի եւ ասա ահա թե ով ես ու իմ դեր Ուղի հարթող եւ ռաշներ գործող խոսում Պահող լույս ես դու խավարում իմ դեր Ահա թե ով ես ու ասա ահա թե ով ես ու Ահա թե ով ես ու Ահա թե Սալես բացաշեմ աղաղակիր տերոջ Ահա թե ով ես Ահա թե ով ես Դու վեր ես, դու մեծ ես, դու հզոր ես, դու աննման ես Ահա թե ով ես Ուղի հարթով եվ ռաշներ գործող խոսում Ահա հող լույս ես ու խավա ինտե Ահա թե ով ես Ուղի հարթով եւ ռաշներ գործող խոսում Պահող լույս ես դու խավարում իմ դեր Ահա թե ով ես ու Աստծո խոսքը գործ կարաքելոց 2 գլուխ 42 համար ասում է եւ միշտ հետևում էին առաքյալների վարդապետությանը եւ հաղորդությանը եւ հացի կտրելը եւ աղոթքները այսօր իմ պատկամը հենց այդ է հետևենք մեր ամենամեծ դժվարությունը այդ է մեր բանը սկսում ենք մեկիչ անցնում են հետո քաթ ենք անում նկատել եք մարդիկ հարաբերությունները տակը սկսում են հետո չեն հետևում Տերոջ պատկամը մեզ համար այս շաբաթ հենց այս է։ Հարատևեք, հետևեք, ինչպես Աստծո խոսքն ասում է։ Գործ կարաքելոց 2 գլուխ 42 համար մհաթ շատ կարևոր բառ կա այստեղ, որ ասում է շարունակեք հաստատությունը։ Continue steadfastly, անընդհատ մշտական ուշադրություն դարձրեք մեկ տեղ Proskartereo հետևեք
Kat mi arek? Mi kıtırek canapara? Ortnuçuna menak Pentikastı çi bor? Eto gınank miçe miyus tari? Esor tere uzume mez ortni. Amen. Բայց մենք ինչ պիտի անենք, նա Տերը ուզում է մեզ օրհնի, մենք չենք կարող գնանք քնենք, ասենք Տեր ինձ օրհնի, պիտի արթուն լինենք եւ խնդրենք մեր պարտականությունը, մեր մասը հետևենք, 10-ը համար էս բառը գրված է, continue, շարունակեք, հարատևորեն, հարատևեցեք, հետևեք գործ կարաքելոց 2 գլուխ 42 համար, Առաջին գլուխ 14 2 46 6 4 8 13 10 7 Մարկոս 3-րդ գլուխ 9 համար Ռոմացի 12 12 13 6 Կողոսացի 4 2 Բոլոր նոր կտակարանի մեջ 10 տեղ այս համարը գործածվել է Հետևեք հարատևորեն շարունակեք եւ մի թողեք Կան գառնի, նայեք աստված ուզում է մեզ օրհնի, ամեն, մենք հարուստ աստված ունենք թե ոչ, աղքատ աստված չունենք, ասենք հայր մե բանտուր մեղրան գցի մեր առաջ, կա հանկարծ պապին ասում ենք մե բանտուր, մե բան գցի մեր առ հարանտ էլի, այդպես աստված չունենք, ամեն, հարուստ աստված ունենք, տալիս է առատությամբ, զորությամբ, օրհնությամբ, ամեն ինչը մեր համար պատրաստել է, մենք մենակ մեկի չունենք ճաշակի Մեքիչը Տերը ուզում է մենք հարատևորեն հետևենք Աստծո խոսքը ասում է այս գործը շարունակեք ուշադրություն դարձրեք անընդհատ մշտական continue go on go ahead keep going գնա գնա հետևիր եւ մի վախեցիր Տերը քո համար ծրագիր ամեն Ամեն մեկիս համար Աստված ծրագիր ունի։ Մենք եթե մեր համար ծրագիր չունենք, Տերը ծրագիր ունի։ Հետևենք արտնությունը, Բիլիսանդեյը հայտնի քարոզիչ, ասում է, հոգևոր արտնությունը ժամանակավոր չի, այլ շարունակաբար է, ասում է, դուք հոգևոր արտնությունը նմանեցնում է լողանալու, ովքեր, ովքեր անցյալ ամիս լողացել են։ Ովքեր անցյալ շաբաթ լողացել են։ Ովքեր այսօր լողացել են։ Այսինքն արտնությունը պիտի կրկնենք։ Դու չես կարող ասես, բարև եղբայր Ժորժ, ինչպես եք լավեք, ես պանդեմիկ, որ սկսավ լողացի, միջով այսօր չեմ լողացել։ Չեք կարող ասել, կա տենց մեկը, հա, քիթերը բռնենք դուս ելենք ստեից։ Ամեն օր պիտի սրբենք, մաքրվենք, լողանանք, օրհնվենք Տերը, ամեն օր մեզ հետ գործ ունի։ Արտնությունը պիտի Աստծո ներկայությունը գա։ Հարցակվի, Աստծո ներկայությունը հարցակվի այս մեղավոր աշխարում մարդիկ Տերոջ խորը զարմանալի եւ զորավոր մնայուն ներկայությունը ճաշակեն։ Եվ մենք անցյալ կիրակի հետ ճաշակեցինք, հիմա էլ ճաշակում ենք։ Մարդիկ պիտի եկեղեցի կան Տերոջ ներկայությունը տեսնեն։ Ես երբեմն նկատել եմ, մարդիկ գալիս են, Տերոջ ներկայությունը տեսնում են, չեն համբերում, գնում են։ Իմանեք պատճառը ինչ է։ Այստեղ մեր բանկա վախենում են, հանկարծ մարդիկ վախենում են իրանց մեղքերը կա երես, վախենում են մեր բան կատարվի, դրա համար ասում են, չէ, մենք չկանք, այստեղ մեր բանկա, այստեղ մենակ սովորաբար արարողություն չի, Տերոջ ներկայության մեջ զորություն կա, դրա համար պիտի հետևենք այդ սաստիկ փափակը, որ մենք ունենք, այդ սաստիկ փափակը, աղոթքները ասում է հարատևորեն Ռոմացի 12 12 ասում է աղոթքում հարատևեցեք պարսկերնով ասում է դար դուո մովազեբ բաշի հանկարծ մենք մտածում ենք մովազեբը չի բաշի դրանք որ պարսկերենի անվանում են դար դուո մովազեբ բաշի աշկրիշ աղոթքի մեջ զգուշել ենք ինչ պատահի այսինքն աղոթքի մեջ հարատևեցեք Աղոթքները մի կտրեք։ Եթե ուզում ենք Տերը մեզ օրհնի, մենք պիտի հետևենք, ամեն։ Դժվարությունները, որ գալիս են, իմանանք, ամեն մեկիս համար դժվարություն կա։ Մենք մի ծովի նման ենք, որ ծովը երբեմն խաղաղ է, մենք գնում ենք ծովապ, երբեմն դրոշակը սպիտակ է, այսինքն ամենը կարող են լողանալ, խաղաղ։
երբեմն դրոշակը ծովի ափը խփում էին կարմիր, այսինքն վիճակը շատ լավ չի զգուշացեք, երբեմն ինչ դրոշակ էին խփում սևը, այսինքն իրավունք չունեք լողանալ, եթե մեկը մտներ լողանալ իրան դուրս կքաշեին, այստեղ այս մասի մեջ դրոշակը սև է, մեր կյանքի մեջ սպիտակ, կարմիր, սև դրոշակներ կա եւ կլինի, դժվարությունները կա, բայց դժվարությունների մեջ մենք պիտի Քրիստոսի զորությունով եւ շնորհքով առաջ գնանք եւ հետեւենք Տերոշ ներկայությունը, հարատեւորեն խնդրենք Տերը մեզ այցելի։ Պողոս Արաքյալ ասում է, բարի պատերազմ է, առաջին Տիմոթեոս 6-ը գլուխ, բարի պատերազմ է, այդ պատերազմը պիտի պատերազմենք, ոչ թե մեկ անգամ, այլ միշտ մենք պիտի պատերազմենք, հարատևորեն, մեր ամենամեծ դժվարությունը հետ է հոգևոր կյանքում, մատ օրդնություն բռնում ենք, հետո էլ բաց ենք թողնում, էլ չենք հետևում, պիտի հետևենք, որ ավելի շատ մեր Տերը մեզ այցելի, ովքեր ուզում են ավելի շատ Տերը այցելի, ես եկեղեցում առաջիոքին ես, ես միշտ ասել եմ, Տեր, եթե դու ինձ չայցելես, ես այդ ժողովուրդին ինչ ունեմ տամ, ինչ պիտի ասեմ, այցելիր ինձ, ով Տեր, հարատևորեն, հետևենք արտնությունը, հետևենք աղոթքները, հետևենք Տերոշ ներկայության մեջ հարատևորեն, հետևենք մեր դժվարությունների մեջ պատասխանը ստանալու, պատերազմը այն հոգևոր կյանքինը պիտի հետևենք։ Մի հայտնի աստծո ծառա Լեոնարդ Ռեյվենհիլ ասում է, երբ որ մենք գալիս ենք Տերոշ ներկայության մեջ, Տերը այն մարդը, որ մենք կանք, մեզ ցույց է տալիս, ասում է, երեք մարդ մեր մեջ ապրում է, մեկը այն մարդն է, այն անձնավորությունն է, որ մենք կարծում ենք կանք, ասում է, երեք մարդ մեր մեջ կա, մեկը այն, որ մենք ինքներս կարծում ենք կանք, երկրորդը այն, որ մարդիկ մեր մասին կարծում են, մտածում են, ես ինչքան բարի մարդ է, ուրեմն առաջ այդ, որ մենք մեր մասին կարծում ենք, ինչպես ենք, ամեն մեկս մտածում ենք, որ ես շատ բարի մարդ եմ, կամ չէ, հպարտ եմ, կամ մեղավոր եմ, առաջին այդ, մենք մտածում ենք, երկրորդը ուրիշները մեր մասին ինչ են մտածում, եւ երրորդը այն մարդը, որ Աստված իմանում է մենք կանք, այն մարդը, որ մենք կանք, ովքեր ենք, ես շատ կարևոր, երբ որ մենք հետևում ենք Տերոշ ներկայության մեջ, Աստված մեզ ցույց է տալիս, որ մենք ովքեր ենք, Սուրբ Հոգու պատգամը ինչ է, Տեր ինձ ցույց տուր, դու իմ մասին ինչ ես ասում, ես իմ մասին ինձ լավ եմ կարծում, հոգևոր մարդ եմ, ինչ եմ, ուրիշները իմ մասին ինչ են ասում, ուրիշները ինչ են տեսնում, մեր ներսը չեն տեսնում, մեր արտաքինը չեն տեսնում, մեր ներքինը չեն տեսնում, արտաքինը զայրն են նայում, լավ մարդ էր, բարի գործեր էր կատարում, բայց երբ որ Տերոշ ներկայության մեջ գալիս ենք, ասում ենք, դու իմ մասին ինչ ես ասում, կարող է Քրիստոսը մեզ ասի, այս մարդը ճշմարիտ իսրայելացին է, դու իմ մասին ինչ ես ասում, դու իմ հոգևոր կյանքի մասին ինչ ես դատում, ուրեմն երբ որ հետևում ենք Տերոշ ներկայության մեջ, այն իսկական եսը Տերը մեզ ցույց է տալիս, եւ իսկական եսը երբ ենք ճանաչում դժվարությունների մեջ, իմանում ենք ով ենք, դժվարությունների մեջ ամեն մեկս ճանաչում ենք, Սուրբ Հոգու զորությունը երբեք կանգ չի առնում, ամեն, Սուրբ Հոգու զորությունը ամեն ժամանակ կա, կես գիշերին, առավոտ շուտ, եկեղեցու մեջ, փարքի մեջ, տան մեջ, հարսանիքի մեջ, ես հարսանիքի մեջ տեսել եմ, մարդիկ պարում էին, մի օկեկավ ինձ ասել, եղբայր Ժորժ, ես ձեզ տեսել եմ, ամենը պարում էին, ուրախին, մենք էլ կանգնել ենք, ուրախին, ծափ ենք տալիս, մարդիկ այդ մեջտեղ նին, նոքի վազավ եկավ, ասով, դուք եղբայր Ժորժ եք, եղբայր Ժորժ, ես մարդ բան փապակում էի ձեզ տեսնել, ով կհավատա հարսանիքի մեջ, պարից էլ նոր էր եկել, քրտնած, եղբայր Ժորժ, ես մենակ մատ մեղք իմ կյանքիս մեջ, կա պիտի ապաշխարեմ,
Ասա մատ չի շատ գարի։ Գնացել ենք որտե բան կանք։ Ամենը ես կող ենք, գնացել ենք մատ բարակ տեղ ճարել ենք այդ պարկինգի մոտ, կանգնել ենք եւ ասում եմ Տեր Աստծո իմ մեղքերիսները եղբայր Ժորժի մոտ ապաշխարում, ասամ լավ էլ, հիմա գնա քնի բարի հիմա։ Հիմա պիտի ուրախանաս։ Հիմա որ ապաշխարել ես, Քրիստոսի ներկայության մեջ զորություն կա։ Աստծո համար անսահման վիճակ է, ոչ մի բան սահմանափակ չի, ամեն Տերը կարող է հրաշ կանի, այնինչ որ մարդու համար անկարելի է, Տերոջ համար կարելի է։ Տերոջ համար անկարելի գոյություն չունի։ Գնա Հիսուսի սենյակը, իր գրքերը բացի, իր դիկշներին բացի, Հիսուսի դիկշներին մեջ impossible բառը չկա։ Ամեն ինչ կարելի է, ամեն։ Ուրեմն մենք եթե ուզում ենք Տերը մեզ օրհնի, պիտի հետևենք։ Երբեմն մարդիկ օրհնվում են, բայց այդ օրհնությունը կանգ են առնում։ Թողնում են, մնում է, գնում են զբաղվում են իրենց կյանքով։ Եվ հետո փափակում են մեկ օր նորից։ Տերը այս տարի ուզում է մեզ ավելի շատ օրհնի, ամեն։ Հետևենք Աստծոն ճանաչելը։ Ասում են կոմպոզիտորը, Հանդել կոմպոզիտորը, որ գերմանացի էր, որ երգեր էր պատրաստում, Հանդել շատ հայտնի մարդ էր, նվակներ եւ ինչ որ կար, ասում է 24 օրը մենակ էր մնացել, հալալ էր, հատ չէր ուտում, 24 օր գործում էր այն Մեսայա կոմպոզիտորը, Մեսայա երգը պատրաստի նվակը։ Եվ ասում է, մատ իրա ծառաներից եկավ իր մոտ, ասավ, որ Հանդել մե բանկ էր, սկսավ լացել, շատ քիչ էր ուտում, 24 օր, ասավ, ես Տերոջ ներկայությունը ճաշակում եմ, դրա համար պիտի ես նվակները պատրաստեմ, ես Աստծոն տեսել եմ, ճանաչել եմ, Տերոջ նոր ձևի, որ ճանաչում ենք, նոր հույս ենք ստանում, ամեն։ Ինչքան կարևոր է մենք իրար հանկարծ ժամանակ դժվարությունների մեջ իրար ճանաչում ենք։ Երբեմն դժվարությունների մեջ խնդիրներ կա։ Մեկը գալիս է մեզ օգնում, ասում ենք, ինչքան բարի մարդ էր։ Աստծոն պիտի նոր ձևի ճանաչենք։ Նրան նոր ձևի ճանաչելը մեզ զորություն է տալիս։ Սուրբ Հոգու զորությունը մեզ համար նոր հայտնություն է պատրաստում, որ մենք ճանաչենք եւ ասում ենք, ասավ, ես Տերոջ տեսնում եմ, Տերոջ ճանաչում եմ եւ կարող եմ նրա համար գործեմ։ Հետևենք Տերոջ հավատարմության մեջ։ Ես մեկ անգամ հավատարմության մասին պիտի քարոզեմ, faithfulness։ Հավատարմությունը ինչքան կարևոր է, նկատել եք։ Դուք լավ նայեք ձեր շուրջը, տեսեք ովքեր հավատարիմ են։ Եկեղեցում նայեք, եկեղեցուց դուրս, ովքեր իրանց սերը Աստծո հանդեպ նույնն է, հովիվի հանդեպ, եկեղեցու համար, ամեն տեսակետից հավատարիմ են, հետևենք հարատևորեն հավատարմության։ Մարդիկ կան դժվարության մեջ, ունենալու մեջ, չունենալու մեջ, մենակության մեջ, հիվանդության մեջ, հավատարիմ են եղել, եւ շատ արժեք ունի Տերոջ համար, ամեն։ Ով միջև վերջ հավատարի մնա, նա կփրկվի, նա այդ թագը կստանա։ Եվ մենք այդ եկեղեցում է, եկեղեցին կառուցված է Հիսուսի վրա, ամեն, ժայրը, եւ դրանից հետո ովքեր, նրանք որ հավատարիմ գալիս են, ոչ չունեն ասելու, եղբայր Ժորժ, մենք գալիս ենք մենակ պատգամ լսենք, օրհնվենք, կարողանանք մեր բանել Տերոջ համար անենք, եթե մեր նվեր պիտի տանք, այն իր տեղը, հենց իմ ներկայությունը եկեղեցում բավական է, ես ուրախ եմ, որպես հոյու հայտարարեմ, հենց հիմա նայում եմ որոշների շատերինը, որ հենց ձեր ներկայությունը քաջալերում է, որ եկեղեցին իր գործ առաջ տան, ամեն։ Հավատարմություն ինչքան արժեք ունի, այսօր նայեք մարդու կնոջ մեջ հավատարմություն չլինի, ինչ օգուտ ունի, այն անգամ կարդում էի, որ Instagram-ում կարծես գրել էր, որ մահատ մարդ եկավ իր կնոջ, ասավ, մենք տարիներ է իր հետ ապրում ենք, բայց ես էլ քեզ չեմ սիրում։ Կին ասավ, ի՞նչ։ Մարդ ասավ, ես քեզ չեմ սիրում, մահատ ուրիշ կին կա, ուրիշին եմ ուզում սիրեմ։
Գինը տխրավ, վայ, մի արա, չու ես գործ արար, բան, մարդ ասա որ ջղայն տոնից դուրս գնաց։ Գինը եկավ 10-րդ հարկից իրան քցի, որտեղ տխրավ է։ Իրան քցավ մարդը տոնից դուրս հետում ինգավ մարդի գլխին։ Մարդը մեռավ գինը սահ մնաց։ Չէ՞ լիվանում իրա մարդը, քցավ որ մեռնի։ Հավատարմություն արժեք ունի։ Կնոջ տարել հիվանդանոց, սաղմլաս մարդը մերավ, չեր ուզում մարդին սպանել, բայց գծավ ինք իրան սպանել, եթե դու ավատարիմ մելաս աստու կամքը կկատարվի, ամբե։ Եկեղեցին ովքեր են, ավատարի մարդիկ են, ամեն, նայեք մեինան ասավ, նայեք անուն չեմ տա, վայիկը, այս սիրելինները որ կան, Համլետը, իր այդ ամեն անգամ հարցերով, Էմմե Վայիկը, Էմմեկը, դուք, հենց ես մեր իրա մելոդին, ես նայում եմ, մատ կիրակի արձակ չունեն, մատ կիրակի, ասենք, վերկացեք, գնացեք, մանարեք, Սան Ֆրանցիսկո գնացեք, ամեն կիրակի պիտի կան, ձեր դեմքը նայեն, իմ դեմքը նայեն, նվակեն, երգեն, ավատարմությունը, Թաքուշը, Ռեբեկան, սիրելի Արան, ամենդ, անուն չտամ, ժամ չկա, Ռաֆիկը, եթե ժամ լինի, մեր պիտի մենք նստենք, պատմենք, որ ինչքան հավատարմության մեջ զորություն կա։ Հետևենք հավատարիմ Աստծոն, հավատարիմ նրա ներկայության, հավատարիմ նրա եկեղեցուն, հավատարիմ Հիսուս Քրիստոսին մինչև վերջ։ Այն անարակ որդին Թեսարե գոմշոդե, հիշում եք պատմությունը, Prodigal Son, երբ որ վերադարձավ իր հայրի մոտ, հայրը ձեռքերը բաց, հայրը ասում է իմ զավակս մեռած էր, հիմա կենթանացավ, live again, կենթանացավ, վերականգնել է, շատ հունարեն բառը շատ սիրուն ասում է, իմ երեխաս նոր կյանք է ստացել, կորած էր, հիմա նրան գտնել եմ, ինչքան կարևոր է, երբ որ մենք հավատարիմ մնում ենք, եւ հարատեւորեն հետևում ենք Տերոջ, նոր կյանք ենք ստանում, ամեն, նոր կյանք, այս շատ արժեք ունի, նոր կյանք, անարակ որդին, երբ որ եկավ, հայրը կարող էր ասել, որտեղ իր այդ տղա, փողերս մեջի ստարար, կյանքը սևացրար, տես կանսեր են բռնել, սիրտը ցավում է քո պատճառով, գիրկը բաց, ձեռքերը բաց, սպասում էր զավակը կա, հայր Աստվածը այդպես սերով պատրաստ է մեզ ընդունի, որ մեզ նորից կյանք պարգև, ամեն հավատացյալ պիտի ասի Տերը, նորից ինձ օրհնիր, չեմ կշտանում, նորից ուզում եմ բավարարվեմ քո ներկայության մեջ, նոր կյանք ստանամ, նոր ձևի քեզ ճանաչեմ, նոր ձևի ճանաչեմ, դու իմ մասին ինչ ես ասում, ես մանկում աղոթում էի Տերոջ, ասեցի, որ Սուրբ Հոգին ինձ ցույց տվավ, մարդիկ քո համար բահբահ չահչան են, քեզ ասեն, ինչ լավ մարդ ես, ինչ լավ հովիվ ես, ինչ լավ ամուսին ես, լավ հայր ես, դու մտածել ես, ես քո մասին ինչ եմ ասում, Տերը մեր մասին ինչ ասում, մեր կյանքը, մեր հավատարմությունը, մեր աղոթքները, մեր ծառայությունը, դրա համար Աստծո խոսքը ասում է, այն հոգևոր նախանձավորությունը, զիլը, ղեյրաթե ռուհանին պիտի հետևենք, ամեն, այն ղեյրաթը, Երեմիա մարգարեն ասում է, լիքը հարցեր ունի, նույնիսկ Աստծուց գանգատ ունի, բայց այն հոգևոր նախանձավորությունը մեր մեջ պիտի հարատևորեն հետևենք, դժբախտաբար երբեմն մարդիկ առաջ շատ ղեյրաթ ունին, առաջ շատ նախանձավոր էին, բայց հիմա այդ նախանձավորությունը չկա ծառայության համար, մենք հիմա լիքը ծառայություն եկեղեցում ունենք, մանենք գալիս, խնդրեմ կգաս, ժամ չունեմ, դու կգաս, փորս ցավում ա, դու ինչ, գլուխս ցավում ա, արի բժիշկ ունենք, տանենք բժիշկի վա, դու ինչ, սիրտս ա, առաջ նայում իր ղեյրաթ ինչքան կար, դուք նույնիսկ նայեք մեր ժամանակ, ես միշտ ասել եմ, մեր ժամանակ երիտասարդներ կային, երբ որ եղբայրները հայտարարում էին, ովքեր ուզում են Տերոջ ծառայեն,
28 երիտասարդ առաջ էին գալիս ամենս պատրաստ էին մեր կյանքը նվիրեն Քրիստոսի համար։ Հիմա մենք ման ենք գալիս ղեյրաթ ունեցող մարդիկ, նախանձավոր, նաս չանեն, ասենք եկեղեցին ուզում ենք 4-ին սկսենք, եղբա Ժորժ, ես ժամը 4-ին ինչա, 12-ից կկանգնեմ այստեղ։ Ամեն։ Մենք ուզում ենք այս գործը անենք, ուզում ենք այստեղ մաքրենք, ուզում ենք այն գործը անենք։ Տերը ասում է հետևեք այդ ձեր ղեյրաթը ձերքից չտաք։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք որ հավատքի մեջ հինանում ենք, չլինի հոգնենք մեր ծառայությունից, չլինի ձեր քաշենք, չլինի որոշ ծառայություններ անենք, ոչոք չի տեսնում, հոգնենք ասենք, ոչոք չի իմանում, Աստված գիտի, Աստված իմանում է, ամեն։ Եթե մեկը ուզում է արտնություն գա, պիտի ղեյրաթ ունենա, Տեր, աղոթում եմ արտնություն գա, Տեր, ուզում եմ դու այցելես, այցելես երիտասարդներին, այցելես եկեղեցիներին, այցելես հովիվներին, ամեն։ Այն հոգևոր նախանձավորությունը Երեմիա մարգարեն ուներ երիտասարդ տարիքում, 20 տարեկանում քարոզում էր, Հիսուս Քրիստոսը Հովանուտը ավետարան 12 գլուխ 26 համար ասում է, եթե մեկը ինձ ծառա է, հայրը կպատվե նրան, ով որ ինձ ծառա է, Հիսուս ասում է, վայ դու ծառայում ես Հիսուսին, հայրը քեզ կպատվե, արամ դու ծառայում ես Հիսուսին, հայրը քեզ կպատվե, ինչքան հետաքրքիր, եթե մեկը ինձ ծառա է, հայրը, դասի արամ ջան, շնորհակալ եմ, կպատվե, ով է ուզում, հայր Աստված իրան պատվի քեզ, ամենս ուզում ենք, եթե մեկը ինձ ծառա է, դրա համար եկեղեցին, երբ որ այս հիվանդությունները անցնի, ազատություն լինի, պիտի հավաքվենք ամենս գլխով, կանգ ասենք, եղբայր Ժորժ, ինչ կարող եմ անեմ, լվացարանները լվանամ, կլվանամ, ոչ էլ չտեսնի, Հիսուս Քրիստոսի համար, որտեղ նա արժեք ունի, նա Տեր է, արժանի է, մենք նրա համար գնանք խաչի վրա մեր կյանքը նվիրենք, բայց գնալով մարդիկ նկատել եք թուլանում են, ամեն ինչը թուլանում են, թուլանում են, ես աղոթում եմ Աստված նոր ծառաներ պարգևի եկեղեցին, Աստված օծյալ մարդիկ ավելի շատ պարգևի, հայրը կպատվե նրան, աշակերտները հետևում էին աղոթքներին, եթե ուզում ենք հետևենք, ամեն մեկս չմորանանք, ամեն մեկս չմորանանք, Տերը ուզում է մեզ բժշկի հոգնածություններից։ Երբեմն մենք շատ հոգնած ենք։ Եսայա մարգարե 28 գլուխ 12 համար ասում է խաղաղություն կտա հոգնածին։ Եթե ուզում ենք հոգնածություններից ազատվենք, պիտի հետևենք նպատակը, մեր նպատակը։ Երբեմն այնքան խռնված են կյանքի մեջ, այնքան խորտակվել ենք այդ կյանքի դժվարությունների մեջ գործ ու կյանք ու հավատացեք, այնքան բաներ կա մեր ժամը խլի, հետո հոգնում ենք, հոգեկան հոգնածությունը, մարմնայինը խնդիր չի, մեր բաժակ թեյք խմես, մեր օր գործի չես գնա, կքնես, կանգնստանաս, բայց հոգեկան հոգնածությունը, եթե ուզում ենք բժշկվենք, Սուրբ Հոգին պիտի գա մեզ թաչ անի, պիտի գա մեզ դպչի, ամեն մեկիս Սուրբ Հոգին պիտի հատուկ այցելի, հետևենք այդ նպատակը, եթե ուզում ենք հոգնածություններից ազատվենք, Պողոս Առաքյալը առաջին Կորինթացից 15 գլուխ ասում է, առաջացեք, առաջ գնացեք, գնացեք առաջ, ճիշտ ծովը եկել է ալիքները, խփել է այդ ծովի ափը, չարի տները, որ կառուցել է, քանդեք առաջ գնացեք, մի թողեք սատանան գա ձեր ծովը, ձեր կյանքի ծովի առաջ տուն կառուցի, առաջ գնացեք,
Զգուշացեք հոգեկան հոգնածություններից։ Զգուշացեք աննպատակ վիճակից, Տերը մեր նպատակն է։ Ամեն։ Ժամը երբ որ Սուրբ Հոգին գալիս է, ճիշտ կարծես դու ջարդված, հոգնած, այս ջուրը որ խփում ես երեսիդ, երեսդ լվանում ես, ահ, մեկ չէլ այդ ջուրից խմում ես, կյանք ես ստանում։ Տեր ուզում է ամեն մեկիս այցելի հարատևորեն։ Continue, շարունակիր։ Հավատացեք, մեկը ինձի նայի կզարմանա, հովիվ մարդ, ես իմ համարները, որ անգիր եմ արել, վերցրել եմ, գրում եմ, անգիր արած համարները, կարելի է մեկն ասի, ինչ ես անում, ես ինտերնետի մեջ, ես գիտության մեջ, իմ ձեռագրով պարծանք ունի գրեմ այն համարները, որ անգիր եմ արել, որ մի օր չելամ տամ աղջիկներս ամենին ցույց տան, տեսեք պապեն ինչքան դեղիղ մարդ էր, համարը, այն օրվա համար մտածել է, գրում եմ, որ չմոռանամ Աստծո խոսքը, քանի օքի երիտասարդ ինձ հիմա պատրաստ են այս գիշեր գնան տուն, 20-ատ համար գրեն, հիմա անգլերենով գրեն, որ այդ կեղտերը այս աշխարինը, այդ բաները իրանց մտքից դուրս գա. Ես այս տարիքին Աստծո համարները նստում եմ, գրում եմ, ակնոցս խփում եմ, բան եմ անում, գրում եմ այն գրքերը, որ անգիր եմ արել Աստվածաշունչին, որտեղ դրա մեջ զորություն կա, հետո նայում եմ, կրկնում եմ, աղոթում եմ, նորից անգիր եմ անում, որ հոգնածությունները անցնի, հարատևորեն, խնդրում եմ, մեկ գործեր արեք ուրիշները զարմանան, վերկացեք Տերոջ ներկայության մեջ մնացեք, որ ուրիշները զարմանան, մեկ ժամ ավ վերցրեք, գնացեք Տերոջ ներկայության մեջ աղոթեք, հինգատ համար գրեք, անգիր արեք, Տերը իմ բարի հովիվն է, կարոտություն չեմ ունենա, դրա մեջ զորություն կա, բայց ով որ նայի, կասի, ինչ ես անում 21-րդ դարի մեջ, ձեռագիր ու ինչ ես ուզում գրես, պիտի մենք հետ դառնանք այն մեր սկզբունքները, այն հիմնական աղոթքները, հիմնական Տերոջ ներկայության մեջ մնալը, հիմնական սերը, հիմնական ճշմարիտ հավատքը, թող ամենը նայեն, ասեն, ես չի հասկանում, ես երեխայի նման է, ես սիրում եմ, փոխարեն կեղտի ու մեղքի մեջ մնա, երեխայի նման լինեմ, պարզ ու ճշմարիտ, Սուրբ Հոգին հետ է ուզում, Եվ երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մեզ կօրհնի։ Մենք անցյալ կիրակի տեսանք, ինչքան մարդիկ օրհնվեցին։ Եվ այդ պիտի շարունակվի։ Դրա համար ես առաջարկում եմ, Աստծո խոսքը անգիր արեք, մեքենայի առաջը գրեք, ձեր տան պատի վրա գրեք, պարքինգում գրեք, ամեն տեղ կեղտու, մեղքու, դիվային խոսքեր կա, Հավատացյալներն էլ այս դիվային աշխարհում կործված են, չեն իմանում ինչ անեն, հույս ունեն մատ Պենտիկոստ մեկիչ օրտնվեն, գնան մյուս տարի, այսօր Տերը ուզում է մեզ այցելի, այսօր Տերը ուզում է մեր կյանքի մեջ արթնություն բերի, եթե աղոթքի մեջ հարատևորեն հետևենք, ամեն, եթե հավատարիմ մնանք, եթե այդ ղերաթը, այդ փափակը, այդ բաղձանքը ունենանք, Եթե Տերոջ ներկայության մեջ մնանք, եթե այդ հոգեկան հոգնածությունները Հիսուս Քրիստոսի անունով սաստենք, առաջ գնանք, եթե չէ մի օր գկա, ձեզ տեսի ինչ եմ ասում, մի օր գկա, մեկ անգամից կարթնանանք, կտեսնենք, վայ, մեր շուրջը չարը ինչ տներ է կառուցել, որ ոչ մի փոթորիկ ալիք չի կարող մեջից տանի, մենք էլ տկար ընկած ենք հոգնած ճարտված, Տերը ուզում է մեզ նոր հույս տա, եւ դրա համար եկեղեցին, երբ որ նորից իր գործը սկսում է, նորից աղոթքները, երբեմն մենք աղոթքներ պիտի ունենանք, լսեք, գիշեր մինչև մյուս գիշեր, օհ, ոչոք ամեն չի ասի, նույնիսկ հովիվներ կասեն, ես ժորժը երևում ա, մեկ ինչ մազերն էլ սպիտակել է, ես տարի գժվել ա, աղոթքներ 24 ժամ, Մեկի տունը գավակվենք, երկու ժամ դուք կգաք կգնաք, երկու ժամ էմ է խումբը կգան,
Ով ուզում է հնցտե կքնի կողոթի։ Որ Սուրբ Հոգին կա մեզ այցելի ամեն, պատրաստ ենք անենք։ Թող ամենը ասեն սրանք դժվարը, թող ամենը զարմանան, բայց մենք պիտի հետևենք, հարատևորենք, ով Տեր Աստվածս։ Մենք եթե նայենք մարդկանց, կհուսահատվենք։ Եթե նայենք պետություններին, կառավարության, մարդկանց խոսքերը, երկրները, կհուսահատվենք։ Եթե նայենք դրության, հիվանդության, նայենք նույնիսկ երբեմն ուրիշ հավատացյալներին, այս ծովի ալիքների մեջ ինքներս կհուսահատվենք։ Բայց նայենք Հիսուս Քրիստոսին, նայենք ուշադրությունով նրան, հարատևորեն։ Այս տարի աղոթքի մարդկանց հետևից են ման գալիս, մարդիկ, որ կան, թիկունք կանգնեն, հաղթական աղոթեն արդնության համար, այցելության համար, հրաշքներ, նշաններ մեր կյանքում կատարվի։ Տերս այցելիր մեզ, աշակերտների նման, հետևենք հաղորդությունը, սերը, միապանությունը, հաղթությունը, հարգանքը քո ներկայության, Սուրբ Հոգու զղջալու հոգին, Սուրբ Հոգու պտուղները, պարգևները, հալելույա, քո հաղթ ներկայությունը գա, և մարդիկ տեսնեն, և զարմանան, և իմանան, դու Տերերի Տերն ես, դու մեր հրկիչն ես, հիմա մինչև հավիտյան, ամեն։ Գեղեցիկ է իմ սիրեց յալը, բյուրեից նա գերասանց է, գեղեցիկ է իմ սիրեց յալը, բյուրեից նա գերասանց է, գեղեցիկ է իմ
Yeshua.